Կներեք, Արթուր Վարդանյան, համայնքական ազգային պետականության կուսակցության ղեկավար։ Պարոն Անյան, տեսեք, դուք ինքներդ եղել եք Արցախյան 44-րդ պատերազմի ժամանակ Արցախում եւ որպես զինվորական, ոչ թե որպես խմբակցության ղեկավար եւ պատգամավոր, որպես հայ եւ որպես ձեր անձնական կարծիքը, ինչ գնահատական կտայիք 44-րդ պատերազմի պատերազմում տեղ ունեցած այն ամենին, ինչ որ անձամբ դուք ինքներդ տեսել եք, այն թերություններն ու սխալները, որ անձամբ դուք ինքներդ փորձել եք շտկել, կարող եք ձեր գնահատականը տալ որպես զինվորական, անկեղծ։ Ես միշտ խուսափել եմ հատկապես պատերազմի բանակի նրա մարտավարական գործողությունների սպառազինության ռազմական տեխնիկայի վերաբերյալ տեղեկություններ տալ, այսպես հանրությանը, հրապարակային եւ նաեւ այս ամբյունից էլ օգտվելով առիթից, ուզում եմ մեր գործընկերներին, հատկապես զինվորականներին, որպեսզի զերծ մնան այդպիսի գնահատականի. Գնահատականը մեկն է, որ ամբողջ ներուժը, ինչպես ես ասացի, եւ բանակցային եւ անվտանգային ներուժը քայքայվեց, իսկ պատերազմի պարտության արդյունքը պետական կառավարման եւ նաեւ որոշ տեղերում ռազմական մարտավարական կառավարման բացթողումների արդյունք է, եւ կարող եմ ասել, որ պարտվել է պետությունը, պարտվել է ոչ թե բանակը, այլ ժողովուրդը, այլ պարտվել է պետությունը, որովհետեւ պետությունը պարտավոր էր թիկունք կանգնել բանակին, մանավանդ որ բանակի առաջի գծի զգալի կառույցներ ոչ մի քայլ ետ սկզբունքով իրենց առջև դրված խնդիրները իրականացնել են, պարզապես պետությունը պարտավոր էր այդ մխրճման վայրում վերախմբավորումներով, ամբողջ ազգը մոբիլիզացնելով, թիկունք կանգնել բանակին, որպեսզի մենք պարտություն չունենանք։ Այս պահին նաև օգտվելով առիթից, ես ուզում եմ մեր խոնարհումը արտահայտենք մեր հրամանատարների, զինվորների առջև, ովքեր որ մարտնչել են հերոսաբար, ովքեր որ իրենց կյանքն են տվել, որոնց ճակատագիրը այսօր անհայտության մեջ է եւ գերեվարված են, մենք պարտավոր ենք իրենց, այսպես կիսատ թողած գործը շարունակել։